պաշտպանության կողմը ինչ առաջարկ է լինում։ Պաշտպանական դատարան համակարգ ենք ստեղծում հաջորդականության ծավալի հետ առերեսվային այլ առաջարկ չունենք, նաև հայտնենք, որ Արտուր Ավենեսյանը ապաստերեզորտից հետո պատրաստ է ցուցմունք տալ։ Լավ, մյուսները ինչ կասեն։ Մենք էլ ենք համակարծիք, պատվարժան դատարան, Գեղամ Զաքարյանը ապացուցների հետազոտումից հետո միանշանակ տալու է ցուցմունք։ Պատվարժան դատարան, մենք նույնպես համաձայն ենք ապացույցների հետազոտման հերթականության և հաջորդականության հետ և Արտուր Իսկանդարյանը նույնպես պատրաստ է ցուցմունք։ Դատարանը քննարկեց հիմնական դատալսումների ընթացքում հետազոտման ենթակա ապացույցների ծավալի և հաջորդականության հարցը և որոշեց հիմնական դատալսումների ընթացքում հետազոտել մեղադրանքի կողմից ներկայացված ապացույցների ծավալը, իսկ հաջորդականությունը նախ կհետազոտվեն գրավոր ապացույցները, այնուհետև կհարցաքննվեն մեղադրյալները, եթե այդ պահին ցուցմունք տալու ցանկություն ունենան։ Այս սահմանված ապացույցների թույլատրելիության վերաբերյալ կողմերը հիմա միջնորդություններ ունեն, պաշտպանության կողմը ունի միջնորդություն։ Այս պահին չկա։ Պատվարժան դատարան, այս պահին չունենք, հետագայում քրեական դատավարության օրենսգրքի 307 Հետազոտելուց հետո կարող եք ներկայացնել։ Մեղադրանքի կողմը կարծում եմ չի ունենում։ Չէ։ Այլ վերաբերելի հարցեր ունե՞ք քննարկել։ Պատվարժան դատարան, միջնորդություն զուտ Արտուր Ավանեսյանից արձանագրված, այսինքն խուզարկության վերցված ջայն հեռախոս, տանից Nokia, նաև բացի Maxcom, Nokia մոդեմի, ինչպես նաև Lenovo ապրանքանիշի դյուրակիր համակարգիչ, նոթբուքը վերադարձնելու խնդրանքով դիմի դատարան, քանի որ այս պահին դրանք ապացուցի կարգավիճակ չունեցող առարկաներ են և ակնկալում է, որ դրանք պետք է վերադարձնեն մեղադրյալին։ Այդ մասով Խոսքը պատվարժան դատարան, նաև Գեղամ Զաքարյանի մասով։ Պատվարժան դատարան, նաև Արտուր Իսկանդարյանի մասով նույն իրավիճակ ունենք, մենք նույնպես արգելավված է ջայն հեռախոս, որը խնդրում եմ վերադարձնել։ Պարոն Գևորգյան, ինչ-որ առարկություն ունե՞ք։ Ոչ։ Այդ իրերը հաջորդ դատական նիստին կվերադարձվեն։ Այլ հարցեր կան քննարկելու։